Հրավիրում ենք բոլոր ավտոսիրողների ուշադրությունը. Lamborghini-ից և Ferrari-ից մինչև Bugatti և Aston Martin. Որքան են պատրաստ վճարել մարդիկ իրենց ամենասիրելի ավտոմեքենաների համար. Աշխարհի ամենաթանկարժեք մեքենաների տասնյակը հենց հիմա. Եվ այսպես 1,200,000 դոլար արժողությամբ տասնյակը բացում է Zenvo ST1-ը։ Զելանդիայում և Դանիայում հավաքված մեքենայի հզորությունը 1,104 ձիաուժ է։ 8 մխոցանի վեաձև շարժիչի աշխատանքային ծավալը 6.8 լիտր։ Zenvo-ն Դանիայի ամենաթանկարժեք մեքենան է, ուստի այն գնելու համար հսկայական գումարներ են ծախսվում ոչ միայն հենց մեքենայի, այլև այն երկրից հանելու համար, կապված անհրաժեշտ ծախսերի հետ։ Մեծ մասամբ ձեռքով կառուցված մեքենայի համբավը սակայն միանշանակ չէ։ Այն ներկայացնելու հենց առաջին օրվանից բազմաթիվ ընկերություններ հարյուրավոր անգամ ներստուգել են այն և բազմաթիվ թերություններ վերագրել դրան։ Ferrari La Ferrari. Սա պարզապես աշխարհի ամենագեղեցիկ ավտոմեքենաներից մեկը չէ, այն համարվում է առաջին հիբրիդ մեքենան, որի 6.3 լիտր աշխատանքային ծավալով 12 մխոցանի շարժիչը տեղադրված է էլեկտրական շարժիչի կողքին։ Ոչ ավելի քան 2800 ֆունտ կշռող այս սպորտային մեքենայից ժամում մինչև 60 մղոն արագություն զարգացնելու համար պահանջվում է ընդամենը 3 վայրկյան։ Այս մեքենայից արագ թերևս միայն դրա վաճառքի արագությունն է։ Բոլոր 499 մոդելները վաճառվել են այն ներկայացնելուց ընդամենը մի քանի ժամ անց։ Գինը 1,400,000 դոլար։ $1,400,000 դոլար արժե նաև հաջորդ սուպերքարը՝ Pagani Huayra-ն։ Camus Suaunov կոչված այս մեքենան ավտոսիրողների շրջանում հայտնի է ոչ միայն յուրահատուկ կոնստրուկցիայով և տեսքով, այլև արագությամբ։ Top Gear փորձնական հրապարակն անցնելու համար նրանից պահանջվել է 3 վայրկյանից էլ քիչ ժամանակ, այսինքն ավելի արագ, քան այդ նույն տարածությունն անցել է Bugatti Veyron Supersport-ը։ 12 մխոցանի վեաձև շարժիչով, Gullwing անհավանական դռներով և առաջին անգամ ստեղծված յուրահատուկ ինտերիերով, այս մեքենայում դժվար է գոնե մեկ նմանություն գտնել ցանկացած մոդելի այլ սուպերքարի հետ։ Full of money, we strangling. Hate me, fry me, bake me, try me. All the above, cause you can't get in. I don't want no problem. Because me professional. Make you shake your kettle. Thank you. Always take it personal. Like a Canada, type of old nail dog. Oh, let's go. Not natural. My looks old. Got such kitchen. Also, let's go. Let's go. To heal a little up. Don't love a color. Let's go. Let's go. Need you one girl. Can I need go? New look. So, let's go. Aston Martin 177.
Այս մեքենան միջինում 1.4 միլիոն դոլար արժե, սակայն ոչ քիչ գումար կպահանջվի այն գնել ցանկացողներից, նաև այն գտնելու համար, քանի որ մեքենան արտադրվել է խիստ սահմանափակ քանակով։ Սա տասնյակի համեմատաբար ամենաէլեգանտ և կլասիկ մեքենան է։ Փոքրինչ ագրեսիվ տեսքը մեքենային հաղորդվել է ձեռքի աշխատանքով, ածխածնային մանրաթելային թափքի վրա հավաքված 77 տարբեր նիտրիտային էլեմենտների շնորհիվ։ 7.3 լիտր աշխատանքային ծավալով 12 մխոցանի շարժիչի շնորհիվ այս մեքենան երբևէ արտադրված ամենաարագ Աստոն Մարտինն է։ Ժամում 220 մղոն արագություն զարգացնելու համար նրանից պահանջվում է ընդամենը 7 վայրկյան։ Իսկ կտրուկ արգելակումից հետո այն միանգամից 60 մղոն արագություն է զարգացնում ընդամենը 3 վայրկյանում։ Քյոնինգ Սենք 1 շվեդական ավտոմեքենան երբևէ ստեղծված ամենաարագ մեքենաներից մեկն է, ուստի զարմանալի չէ, որ այն արժե 2 միլիոն դոլար։ 1340 ձիաուժ հզորությունը նրան հնարավորություն է տալիս ընթանալ ժամում 273 մղոն արագության։ Այս մեքենան արտադրվել է ընդամենը 6 օրինակով և դրանք բոլորն էլ վաճառվել են շատ կարդ ժամանակահատվածում։ Իհարկե ամենաթանկարժեք մեքենաների տասնյակն առանց Bugatti Veyron-ի գոնե մի մոդելի ամբողջական չէր լինի։ Մենսորի Վիվիեր Bugatti Veyron-ը ոչ միայն ամենաարագ, այլև ամենաթանկարժեք ավտոմեքենաներից մեկն է։ Այն արժե 3.400.000 դոլար։ Գերմանացի կոնստրուկտորները ածխածնային մանրաթելերով թափքին տվել են 1200 ձիաուժ աշխատանքային ծավալ։ Սակայն ժամում 254 մղոն արագությունը նույնիսկ այս Bugatti-ի գլխավոր առավելությունը չէ։ Ավտոսիրողներն այն համարում են երբևէ ստեղծված ամենագեղեցիկ ավտոմեքենաներից մեկը, թե ինտերիերը, թե արտաքին տեսքը, մասնագետների պարզապես արվեստի գործ է։ Money's the conversation, you on vacation, we getting paid, so we on vacation, I did it for the fam. 3.400.000 դոլար արժողությամբ W Hips Airport Lincoln ոչ միայն աշխարհի ամենաթանկարժեք ավտոմեքենաներից մեկն է, այլև իսկական կինոաստղ։ Նրան կարող եք հիշել Forsage 7 ֆիլմից։ Հենց այս գեղեցկուհին է թռչում Աբու Դաբի 3 երկնաքերերի միջով մեկից մյուսն անցնելով։ Time to unleash the beast. Յոթաուրյոթանասուն ձիաուշ հզորությունը կարծես գիտաֆանտաստիկ գրականությունից վերցրած տարօրինակ կտրվածքներով դռներն ու թանկարժեք քարերից պատրաստված լուսարձակները դեռ ամենը չեն, ինչ կարելի է պատմել այս մեքենայի մասին։ Այն կարող է ընթանալ ժամում 240 մղոն արագությամբ։ Ones that I ride with be the same ones that I die with. Put it all out on the line with. If you're looking for me, you can find wit in the new car or the crown whip. My new bra does a fine chick in the weather squad. I'm Lamborghini Veneno. Արժեքը 4.5 միլիոն դոլար.
Lamborghini ընկերությունն այս մեքենան թողարկել է ավտոարտադրության 50-ամյակին, տոնը այս կերպ նշելու համար։ Այլ մոլորակային սարքավորում հիշեցնող դիզայնի համար իսկապես էլ ծախսվել է այս մեքենայի գինն արդարացնող գումար։ Իհարկե, մեքենայի տեսքն արդեն իսկ խոսում է դրա արագության մասին։ Ժամում 60 մղոն արագություն զարգացնելու համար այս գեղեցկուհուց պահանջվում է 3 վայրկյանից էլ քիչ ժամանակ։ Այս հնարավորությունը նրան տալիս են 740 ձիաուշ հզորությունն ու 6.5 լիտր աշխատանքային ծավալով 12 մղոսանի վեաձև շարժիչը։ Koenigsegg CCXR Trevita. Այս մեքենայի 4 միլիոն 800 հազար դոլար գինը պայմանավորված է ադամաններով, որոնցով մեքենան պատված է բարի բուն իմաստով։ Հենց Koenigsegg-ի արտադրած ադամանդը ածխածնային մանրաթելերի հետ է խառնված, իսկ ներսում թաքնված 8 մղոցանին վեաձև շարժիչն ապահովում է 1004 ձիաուշ հզորություն։ Maybach Accelero 8 միլիոն դոլար։ Այս սուպերկարը Maybach ընկերությունն արտադրել է հատուկ Falda Rainwerk ընկերության պատվերով։ Այս ընկերությունում որոշել էին, որ իրենց նոր լյուքս դասի անվադողերը ցուսադրելու համար հենց նման մեքենայի կարիք կա։ Սա Maybach ընտանիքի ամենաթանկարժեք մեքենան է։ 4.4 վայրկյանում այդ մեքենան կարողանում է զարգացնել 100 կիլոմետր ժամ արագություն։ Այս հնարավորությունը տալիս են 700 ձիաուժն ու 6.9 լիտր աշխատանքային ծավալով 12 մղոսանի վեաձև շարժիչը, երբ տեղանի մեքենան ունի 6.23 մետր երկարություն և կշռում է 2.66 տոննա։ Եթե սիրում եք ճանապարհորդել, սակայն միանման հյուրանոցները ձեզ արդեն ձանձրացել են, էքստրեմալ ուղևորություն եւ հանգիստ եք ուզում, ապա ձեզ են սպասվում բազմաթիվ յուրօրինակ հյուրանոցներ, որոնք ոչնչով նման չեն մյուսներին։ Օրինակ հյուրանոց ծառի վրա, ջրի տակ, սառույցի մեջ կամ անապատի կենտրոնում ըստ ճաշակի եւ նախասիրությունների։ Ահա ամենաանսովոր հյուրանոցների տասնյակը։ Magic Mountain, թարգմանաբար կախարդական լեռ։ Հյուրանոցը գտնվում է Չիլիում։ Willow արգելոցում գտնվող հյուրանոցն ամբողջովին պատված է բուսականությամբ եւ անտառում թաքնված բլուր է հիշեցնում։ Այս կախարդական ամրոց կարելի է մտնել միայն ճոճվող կամրջի վրայով։ Լեռը նաեւ հրաբուխ է հիշեցնում, միայն թե լավայի փոխարեն լեռը անգագացից այստեղ ջրվեժ է հոսում։ Հյուրանոցի որոշ պատուհաններ նայում են Մոշո, Չոշու, Էնկո իրական հրաբխին։ Չնայած հնաոճ տեսքին, հյուրանոցի համարներն ապահովված են բոլոր անհրաժեշտ պարագաներով։ Հյուրանոցի համարներն ու ամբողջ ինտերիերը ձևավորված են փայտե եւ քարե էլեմենտներով այցելուներին ներսից եւս բնությանը մոտ զգալու հնարավորություն տալու համար։ Magic Mountain-ի 1 տեղանոց 1 համարն արժե $215։
թերևս ոչ մի ուրիշ վայրում հնարավոր չէ ավելի մոտ լինել վայրի կենդանիներին, քան Քենիայում։ Այստեղ է գտնվում ընձուղների հյուրանոցը։ Այստեղ դուք կարող եք վայելել ոչ միայն հրաշալի բնապատկերն ու մաքուրոթը, այլև ընձուղների ընկերակցությունը։ Դրանք ոչ միայն շրջում են այս հյուրանոցի տարածքով, այլև նախաճաշում են ձեզ հետ միասին։ Հյուրանոցում նախաճաշի սեղանին դրվում է ոչ միայն այցելուների ապսեները, այլև կեր ընձուղների համար։ Հյուրանոցը վերահսկվում է կենդանիների պաշտպանության տեղական ֆոնդի կողմից։ Այստեղ ընձուղներին կարելի է շոյել, խաղալ կամ լուսանկարվել նրանց հետ։ Այս հյուրանոցի համարների արժեքը կախված է տարվա եղանակից՝ $485-$510։ Հինգասխանի հյուրանոցն ընդամենը 10 համար ունի, շենքը կառուցվել է դեռ 1932 թվականին, և չնայած թե արտաքուստ, թե ինտերիերով կառույցը շարունակում է պահպանել 30-ականների ոճը, այն ապահովված է բոլոր ժամանակակից հարմարություններով։ Հնդկաստանում, Ռաջաստանում անապատի կենտրոնում է գտնվում իրական ավազե ամրոց հիշեցնող Միհիր գահրը։ 2 տարում կառուցված այս անսովոր հյուրանոցի շինարարական աշխատանքներն ավարտելու համար աշխատել է 150 քարտաշ։ Համարները հիշեցնում են տեղի Բիշնոյ ցեղախմբի խրճիթները։ Հյուրանոցի արտասովոր դիզայնն ու սպասարկումը դրան լյուքս դասի հյուրանոցների շարքն անցնելու հնարավորություն է տվել։ Այն ունի ընդամենը 9 համար, որոնք չափազանց ընդարձակ են և բնականաբար բավականին թանկարժ են։ Այս հյուրանոցի պաշտոնական անվանումն է Հանգ Նգա, սակայն այցելուներն ու տեղացիները այն արդեն վաղուց կնքել են Խելագար տուն անվամբ։ Կախարդական ծառ հիշեցնող այս հյուրանոցում անկյուններ գրեթե չկան։ Այս տան անսահմանափակ երևակայության պոշտված տիրուհին էլ հենց հանդիսանում է դրա ճարտարապետը։ Գաուդի մեծ երկրպագու Դանտ Վեյթնգան Վիետնամում ամենահայտնի հյուրանոցներից մեկը սկզբում կառուցում էր հայրիկի ունեցվածքով, սակայն երբ այն պարզապես սպառվեց շինարարության համար, նա որոշեց հյուրանոցի այցելուներից բացի դրա դռները բացել նաև զբոսաշրջիկների համար և թույլ տալ այն տեսնել ներսից։ Այստեղ ամեն մի դետալը ձեռքի աշխատանք է, նույնիսկ յուրաքանչյուր աստիճանը։ Համարները թեմատիկ են, ոգեշնչված որևէ հեքիաթից։ Ի դեպ, այս հեքիաթային համարների արժեքը ձեզ հաճելի օրեն կզարմացնի։ Վիետնամի ամենահայտնի հյուրանոցի երկտեղանի համարն արժե ընդամենը $30։ Տանզանիայում գտնվող Մարթա Ռեզորտը երևի թե սովորական ծովափնյա հյուրանոց կլիներ, եթե չլիներ նրա ամենահայտնի համարը՝ ստորջրյա սենյակով։ Այն գտնվում է ափից 250 մետր հեռավորության վրա։ Սենյակի հսկայական պատուհանները թույլ են տալիս հետևել ստորջրյա կենդանիների կյանքին, վայելելով գնի մեջ ներառվող հայտնի կոկտեյլները։ 3 հարկանի այս տնակը 1 օրով վարձելու համար ձեզ պետք կգա մոտ $1,200։ Շվեդիայի ամենագեղեցիկ անտառներից մեկում, կամ ինչպես զբոսաշրջիկներն են այս վայրը կոչել Շվեդական Լապլանդիայում, Սոջու ծառերի մեջ կարելի է իրականացնել մանկական երազանքն ու ապրել ծառի վրա կառուցված տնակում, ապահովված բոլոր հարմարություններով։ Չի հոթելը բացվել է 2010-ին, սակայն արդեն հասցրել է դառնալ երկրի ամենահայտնի և յուրօրինակ հյուրանոցներից մեկը։ 4 աստղանի հյուրանոցն ունի 4 համար, գետնից 3-ից 6, իսկ իրարից 50 մետր հեռավորության վրա։ Յուրաքանչյուրը կառուցված առանձին ոճով, ապակե խորանարդ, թրջնի բույն, փոքրիկ խրճիթ և թրջող ափսեն։ Սրանք բոլորն էլ կառուցված են ծառերի վրա, սակայն ապահովված են բոլոր անհրաժեշտ պարագաներով և ժամանակակից տեխնիկայով։ Համարներից յուրաքանչյուրը նախատեսված է 2-ից 4 անձի համար,
Հյուրանոցն ունի նաև շոգեբաղնիկ, նախատեսված մինչև 12 մարդու համար, ինչպես նաև խորհրդակցությունների դահլիճ եւ ռեստորան, որոնք եւս տեղակայված են ծառերի վրա։ Սենյակներից յուրաքանչյուրի ինտերիերի դիզայնը համապատասխանում է տնակի թեմատիկային։ Հյուրանոցի գինը ներառում է էքսկուրսիա անտառում, որը հնարավոր է իրականացնել նաև շներով լծասահնակով։ Համարներից յուրաքանչյուրն արժե մոտ $300։ Պարզվում է ինքնաթիռում քնելը կարող է նաև հարմարավետ լինել։ Այդ հնարավորությունը տալիս է Jumbo's Tea-ը, հյուրանոցի վերածված Boeing 747 ինքնաթիռը։ Այն գտնվում է Ստոկհոլմի Արգանդա օդանավակայանի մոտ, դեպի ուր էլ հենց նայում են հյուրանոցի 27 համարների պատուհանները։ Դրանցից յուրաքանչյուրն ի դեպ արժե $60, բացի լյուքս համարից, որը նախկինում եղել է օդաչուի խցիկ։ Համարներից բացի ինքնաթիռ հյուրանոցն ունի նաև ռեստորան, բար և խորհրդակցությունների դահլիճ։ Որքան էլ զարմանալի թվա, հյուրանոց այցելած մարդիկ նշում են, որ այն բավականին հարմարավետ է և համապատասխանում է ընդունված բոլոր չափանիշներին։ Ծառերի վրա կառուցված հյուրանոցը Շվեդիայի միակ հպարտությունը չէ նախատեսված զբոսաշրջիկների համար։ Եթե ցրտից չեք վախենում, ապա ձմռանը կարող է հյուրընկալվել Սառցե հյուրանոցում։ Այս հոթելը ամեն ձմեռ նորից է կառուցվում հասկանալի պատճառներով։ Չնայած դրան, այն 85 սենյակ ունի ներառյալ ռեստորանը, բարը և հանդիսությունների սրահը։ Մարսկաններին այստեղ իհարկե դուր չի գա, ջերմաստիճանը հյուրանոցում -10-ից -4 աստիճան է։ Հյուրանոցը միաժամանակ բաց է 100 այցելուի համար, սակայն այնտեղ գիշերել ցանկացողներից բացի Սառցե կառույցով և դրա ներսի հարդարանքով ու քանդակներով կարող են հիանալ նաև զբոսաշրջիկները այստեղ անցկացվող էքսկուրսիաների ժամանակ։ Այցելուներին տակացնելու համար հյուրանոցը գնի մեջ ներառում է նաև ալկոհոլային խմիչքներ, հատկապես Glintvein։ Ներառված է նաև առավոտյան ներխաճաշը։ 1992 թվականից ամեն տարի կառուցվող Սառցե այս հյուրանոցի գինը կախված սեզոնից և նախընտրած համարից տատանվում է $150-250 սահմաններում։ Գները հատկապես ցանկանում են նոր տարվա, երբ Սուրբ Վալենտինի օրերին, երբ այստեղ համար վարձել ցանկացողների թիվը ամենաշատն է լինում։ Սա Propeller Island Hotel-ն է։ Ինչպես զբոսաշրջիկներն են ասում, Բերլինի ամենայուրօրինակ հյուրանոցը։ Սա գերմանացի նկարիչ, երաժիշտ և դիզայներ Lars Strauss-ի նախագիծն է։ Հյուրանոցն ունի 45 համար, այն էլ ինչ համարներ։ Կարող եք ընտրել օդում կախված մահճակալով համար կամ անդադար շարժվող, կամ քնել Դրակուլայի սենյակում դագաղների մեջ, գիշերն անցկացնել բանտախցում կամ էլ հետևել Ալիսայի օրինակին ու անցնել հայելու հետևը։ Երեխաների հետ այցելելու դեպքում կարող եք ընտրել հեքիաթային թեմատիկայով համարներից մեկը կամ Բարբիի տնակը։ Կախված ձեր ընտրությունից մեկ օրն այս հյուրանոցում արժե 85-ից 115 եվրո։ Հյուրանոցի անունը Շտրոսենն ընտրել է Ժյուլ Վերնի համանուն ստեղծագործության՝ լողացող կղզուն համապատասխան, քանի որ հենց այն ընթերցելիս է նկարչի մոտ արտնացել նման հյուրանոց ստեղծելու գաղափարը։ Ի դեպ, սենյակների ոչ սովորական տեսքն ամբողջացնում են հատուկ զայնային էֆեկտներն ու երաժշտությունը, որոնք ստիպում են իսկապես հավատալ, որ դուք իսկապես էլ այնտեղ եք, որտեղ թվում է։ Մեքսիկայում է գտնվում աշխարի առաջին և դեռևս միակ հյուրանոցը, որի համարները ջրատար խողովակների մեջ են կառուցված։ Չնայած փոքր չափսերին, դրանք բավականին հարմարավետ են։ Իհարկե շատ կահույք այնտեղ հնարավոր չէ տեղադրել, սակայն կան հարմարավետ մահճակալներ, պահարաններ և առաջին անհրաժեշտության այլ բարագաներ։ Տուբո հյուրանոցի խողովակ համարներից մեկը զբաղեցնելու համար աշխատանքային օրերին պետք է վճարել ընդամենը 30, իսկ շաբաթ և կիրակի օրերին $55։ Հյուրանոցի սեփականատեր Ռոբ Անդերսոնը պատմել է, որ այն կառուցելու գաղափարն առաջացել է, երբ մի օր նկատել է քաղաքից դուրս նետված խողովակները, որոնք պարզապես տարածք էին զբաղեցնում։ Ի դեպ, հյուրանոցի տարածքում կարող է գիշերել նաև վրաններում, այս դեպքում պետք է վճարել ընդամենը $15։